Զապիս անա Ամեն մարդու կոմ, ամեն մարդու, ինձի մյութ հար այլ է, աղբերակը Հերակավորներս լսելավ յութուվը Աղբեր 18 պլյուսը մարդիկ տո չը մտնեն չնեն Ասենք Ինտա ունձինա Ես բոլոր խաղի կանոնները Կարողա, կարողա ում որ կրվում եմ, ինքը մտնի նայի Pentru că aghi mei, te-ai închis ormei că cărfume, se tia asta va nici. Tu personajines, horinas, năcarines, cărfum. Tu am artun ce cărfum. Eti medali. Am artun artun că cărfi. Eti medali vahtov, internet caluberi că rutil că ne rasa mi manas. Խոսքով, տղեկ ջան։ Ինչ ուդաչնի իջանք, հակ։ Կորլավ անցածը էլի խի պտենց արի։ Արա դե անցածը ովշմ առաջի բանը, առաջի խաղը ինչպես եւ առաջին սերը կուտա գնում։ Մենակ թռար։ Ահա, տենց ելնում ա 1-1։ Վախի նոպաներ ունենում եմ ես։ Դեմս մարդա էսա գլուխը ջարդեն։ Դեմս մարդա գլուխը ջարդա։ Սպիտակ շորով Հես առայ Սշմ կողում կարակի Այս կծեց այդ Հակու պարը սախ պուլերը վեկալում այդա վրեն Հանգ երն ագիտես չէ վիհարգից կրի Այը Հրսի Այս Ես եք խողս լավ չէ աշխտը Նելա ինչ-որ մի բան նիտո է արա Ես լագ երկա արա Ապ, կետ դրեք էլի Ենք տես է, հես է, տես է Թազա բրոնիք Արա, հես աստե է Ես աստե, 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 իմ մոտ, իմ մոտ, հետևներից տա Անձի սնայպերով կպինի Հակոբ դեմը սարա ոս չարցրի Եշխել կսասա Ի գնացի նրան լուտ անեմ արա Հակ, հեսա, բուժվում ա, բուժվում ա Ծարը հետևնա, իմ դեմը ծարը հետևնա Գրանարդուր ես ընձի զոհ եմ տալի Հակ Ինքը տաղոց Այդի զելի ծարի մոտ գյուլի Ապրես, առակը հասցնես ընձի անես, արի Որո հոգու, որո իս ինչ Կցի էլի կցի Որո կյաշ Կարող ա Թե քոնել ա ծխաց Ենք որ ծխացա բայց չեմ վեկալ արի վեկալ Ապե իմը կարող ա կասկեն խոսքի լավ ալ նեհակով Բրոնիկը ծխացա կասկեն էլ ա Կասկեն լավ արի վեկալ իմ կասկեն նորմալ էր Կաշ կեզով խպեց աղպեր Են դե մի սարից իրեք հոգի սնայպեր Գնացի, ավայի պադրոն չունը 9 մմ, գնացի են խպած գյադում, որ լուտ անեմ, տվինքցի Ուրս բրոնիքիս վրա խեպ է չկա վապշը Արա չէի սպասում հատո Չէ չէ պետ չի ավտո է Որ ավտո պետ չի Որ ավտո պետ չի Հարս չկա վայդ պետ չի Հակ զոնա վազի, հանքարակ ես Արա դե ձորի եսյանով եմ գալի, ոչ մեկ չի տեր մալարում եմ քելա Արա խիպը տի ես իշնեմ միջից ինքը ես
Hesa, hesa, khipa ishnes, mia tari mekinet. Patrasti menak merni. E nefar pakate fkashes mi za tebe rabota rabotet. Ara, chto ty nishosh, ay khuylo.